Понимаешь, за что задержана? Понимаю. За что? Կալանավորվել է ռազմական լրագրող Մաքսիմ Ֆոմինի սպանության համար կասկածվող աղջիկը։ Ռուսական մամուլը գրում է, որ նրա մոտ տոմսեր են եղել դեպի Ուզբեկստան։ Հավանաբար նա դեպքից հետո պատրաստվում էր մեկնել Ռուսաստանից։ 26-ամյա Դարիա Տրեպովան խոստովանել է, որ ինքն է Սանկտպետերբուրգի սրճարանը պայթեցրած արձանիկը ներս տարել։ Ինքնախոստովանական ցուցմունքը հրապարակել է Ռուսաստանի ներքին գործերի նախարարությունը։ Աղջիկը սակայն չի ասել, թե ով է տվել իրեն այդ արձանիկը։ Ես եմ այնտեղ տարել արձանիկը, որը պայթել է։ Ռուսաստանի քնչական կոմիտեն պարզում է ռազմական լրագրող Ֆոմինի սպանության դրդապատճառները։ Լրագրողը հանդես էր գալիս կեղծանունով որպես Վլադլեն Տատարսկի։ Ըստ Դաշնության ազգային հակահաբեկչական կոմիտեի, Տատարսկու սպանությունը ծրագրել են Ուկրաինայի հատուկ ծառայությունները Պուտինին դիմախոս Նավալնիի կողմնակիցների մասնակցությամբ։ Ուկրաինայի նախագահ Զելենսկին հայտարարել է, որ Տատարսկու սպանությունը իրեն չի հետաքրքրում, քանի որ դա եղել է Ռուսաստանում։ Դաշնությունը պետք է մտածի կատարվածի մասին։ Պուտինի մամուլի խոսնակը տեղի ունեցած նահաբեկչություն է անվանել։ Ողբերգությունը տեղի է ունեցել Կիրակի Սանկտ Պետերբուրգի սրճարաններից մեկում։ Պայթյունից վիրավորվել է ավելի քան 3 տասնյակ մարդ, նրանցից 3-ը ծանր վիճակում են։ Պայթյունի ժամանակ այդ սրճարանում Տատարսկիի հետ հանդիպում է եղել։ Արձանիկը, որի մեջ տեղադրված էր ինքնաշեն պայթուցիկը, ներկաներից մի աղջիկ է նրան տվել։ Տեսախցիկները ֆիքսել են, թե ինչպես է աղջիկը տուփը ձեռքին մտնում սրճարան։ Ականատեսներից մեկը պատմում է, որ փաթեթավորված է եղել արձանիկը, որ աղջիկը փոխանցել է զոհված բլոգերին։ Նա փոխանցեց այդ քանդակը, արկղից հանեցին, ներկաներին ցույց տվեցին, հետո Վլադլենը նկատակներ արեց, բոլորը ծիծաղեցին, հետո հանկարծ պայթյուն եղավ ու ամենուր ծուխ էր։ Մենք հեռու էինք նստած, չենք տուժել, բոլորը սկսեցին վազել, շոկի մեջ էինք։ Մարդիկ դուրս էին վազում, ինչ-որ մարդկանց ոչինչ չէր եղել, կային, որ վախեցած վազում էին, ոմանց վրա էլ արյան հետքեր կային։ Այս տղամարդը հիվանդանոցում պատմել է, որ Տատարսկիի հետ զրուցելիս է եղել, երբ որոտացել է պայթյունը։ Ես իմ հայրենակցի հետ էի զրուցում, Վլադլեն Տատարսկի, հոգին հանգչի խաղաղությամբ։ Հասցրի նրան մի քանի հարց տալ, հետո պայթյուն եղավ, ես բոլորի հետ դուրս թռա փողոց։ Հանդիպման կազմակերպիչները հայտնել են, որ անվտանգության միջոցներ ձեռնարկել էին, սակայն դրանք բավարար չեն եղել։ Կալանավորված Դարիա Տրեպովայի ամուսինն ասել է, որ ինքը կապ չունի Սանկտ Պետերբուրգի պայթյունի հետ։ Դարիայի հարևանները ևս զարմացած են։ Մոտիկից չենք ճանաչում, բայց լավ աղջիկ է։ Գիտենք, որ մորն էր օգնում, նա հիվանդանոցում էր, դաշան էր նրան խնամում։ Ողբերգության հասցեց սրճարան, այսօր շատ պետերբուրգցիներ են այցելել, ծաղիկներ խոնարել։ Ի դեպ, տեղեկություններ կան, որ պայթեցված սրճարանը պատկանում է Վլադիմիր Պուտինի մերձավոր, Վագներ խմբի հիմնադիր Եվգենի Պրիգոժինին։ Արմենի Հովսեփյան և Իրինա Գևորքյան, Հայլուշ։